Ողջույն բոլորին։ Այսօր ուսումնասիրում ենք առաջին շտեմարանի առաջին բաժնի վերջին տեքստը, շտեմարան 1, տեքստ 50։ Հետագա հոլովակները լինելու են ստուգարքային, դրանից հետո արդեն անցնելու ենք section 2-ին, շտեմարան 1-ի։ One of the most influential American behavioral scientists, Professor John Watson, states that a certain amount of anxiety or fear is normal. Ամերիկյան վարքաբանական ամենազդեցիկ գիտնականներից մեկը, պրոֆեսոր Ջոն Ուոթսոնը պնդում է, որ անհանգստության կամ վախի որոշակի քանակը նորմալ է։ Fear is an emotion necessary for survival. Վախը գոյատևման համար անհրաժեշտ էմոցիա է։ Babies are born with an instinctive fear of loud noises, and little children know instinctively to stay away from the edge of a cliff. Երեխաները ծնվել են բարձր աղմուկներից բնազդային վախով և փոքր երեխաները բնազդորեն հեռու են մնում ժայռի ծայրից։ Cliff նշանակում է ժայռ, ժայռի ծայրից։ The fear of heights is common, but the majority of people do not rush to the doctor for treatment. They just avoid those things that evoke fear, such as ladders and tall buildings. Բարձունքներից վախը ընդհանուր է, բայց մարդկանց մեծ մասը չի շտապում իրենց բժշկի մոտ բուժման համար։ Նրանք պարզապես խուսափում են այն բաներից, որոնք առաջացնում են վախ, ինչպիսիք են ladder նշանակում է սանդուղք, սանդուղքները և բարձր շինությունները։ When does fear stop being normal and become abnormal? Երբ է վախը դադարում նորմալ լինելուց և դառնում է ոչ նորմալ, աննորմալ։ Simple. When it starts interfering with your everyday life or makes coping difficult. Պարզ է, այսինքն պատասխանը պարզ է, երբ այն սկսում է interfere նշանակում է միջամտել։ Միջամտել քո ամենօրյա կյանքին կամ դարձնում է պայքարելը դժվար, հաղթահարելը դժվար։ Doctors recognize three types of anxiety: state, trait, and phobic. Բժիշկները ճանաչում են անհանգստության 3 տիպ կամ 3 տեսակ. State թարգմանենք որպես վիճակ, trait հատկություն, and phobic և ֆոբիաները։ State anxiety arises from stress and is of short duration. You may feel anxious, even show some physical symptoms like blushing, stammering, or hand trembling, but you get through it. State-ը, այսինքն վիճակը, առաջինը։ Այդ անհանգստությունը arises, այսինքն առաջանում է stress-ից և կարճ տևողության է։ Duration նշանակում է տևողություն։ Կարճ տևողություն է։ Դու հնարավոր է քեզ անհանգիստ զգաս, նույնիսկ ցույց տաս որոշակի ֆիզիկական ախտանիշներ, ինչպիսիք են կարմրելը, stammering նշանակում է կակազել, կակազելը, ձեռքի դողը, բայց դու անցնում ես դրա միջով։ Making speeches, meeting people for the first time, or starting a conversation can fall into this category. Ճառեր ասելը, նոր մարդկանց առաջին անգամ հանդիպելը կամ խոսակցություն սկսելը կարող է այս կատեգորիային դասվել։ Trait anxiety refers to a personality type. Trait-ը, այսինքն հատկությունը, այդ անհանգստությունը վերաբերում է անհատին, այսինքն անհատի տիպին։ Some people, either due to genetic nature or because of a trauma in early life, can be natural warriors. Որոշ մարդիկ կամ իրենց գենետիկական բնույթով պայմանավորված կամ էլ վաղ տարիքում, վաղ կյանքում տրավմայի պատճառով կարող են լինել բնական կամ իծնե անհանգստացողներ։ They have a slight vague anxiety about everything. Նրանք ունեն աննշան, անորոշ անհանգստություն ամեն ինչի վերաբերյալ։ The third type, phobic anxiety, is less common. Երրորդ տիպը, phobic, այսինքն ֆոբիաների անհանգստությունը, ավելի քիչ ընդհանուր է, ավելի քիչ է հանդիպում։ Phobias are very strong fears which may start in childhood. Ֆոբիաները շատ ուժեղ վախեր են, որոնք կարող են սկսել մանկությունից։ Usually there has been an early experience which started the fear. Սովորաբար լինում է շատ շուտվա փորձ, որից էլ սկսվում է վախը։
A person may forget the experience which started the fear, but the fear remains. Մարդը հնարավոր է մոռանա այն փորձը, որից հետո վախը սկսել է, բայց վախը մնում է. For example, a person who is afraid of closed rooms has claustrophobia. Օրինակի համար մարդը, ով վախենում է փակ սենյակներից, ունի claustrophobia. Perhaps that person had parents who once locked him in a closet as a child. Հավանաբար այդ մարդը ուներ ծնողներ, ովքեր իրեն մի անգամ փակել էին պահարանում. Closet նշանակում է պահարան. Երբ նա երեխա էր. As an adult, he has forgotten the experience in the dark closet, but he fears locked rooms. Որպես չափահաս կամ որպես մեծահասակ, նա մոռացել է մութ պահարանում իր փորձառությունը, բայց վախը փակված սենյակներից մնացել է. Կամ բայց նա վախենում է փակված սենյակներից. A person who is afraid of animals has zoophobia. Մարդը, ով վախենում է կենդանիներից, ունի zoophobia. People who are afraid of spiders suffer from arachnophobia. Մարդիկ, ովքեր վախենում են սարդերից, տառապում են arachnophobia-ով. Those who fear open space have agoraphobia. Մարդիկ, ովքեր վախենում են բաց տարածությունից, ունեն agoraphobia. Fearing height is acrophobia. Բարձրությունից վախենալը acrophobia-ն է. The most common type is microphobia, fearing germs. Ամենատարածված տիպը միկրոֆոբիան է. Մանրեներից վախենալը. Germ նշանակում է մանրե. Microphobic people wash their hands many times a day and they refuse to be near people who are sick. Microphobic մարդիկ իրենց ձեռքերը օրվա ընթացքում շատ անգամներ են լվանում և հրաժարվում են լինել այն մարդկանց կողքին, ովքեր հիվանդ են. Fortunately, only about 3% of the population suffers from phobias. Բարեբախտաբար, բնակչության միայն 3%-ն է տառապում ֆոբիաներից. Մոտավորապես 3%-ը. Կարծում եմ հետաքրքիր տեքստ էր. Հիմա անցնենք հարցերին. According to the text, ըստ տեքստի, state anxiety is the most serious type. Անհանգստության state տեսակը ամենալուրջ տեսակն է, տիպն է. State anxiety is durative. State անհանգստության տեսակը երկարակյաց է. A certain amount of fear is normal. Վախի որոշակի քանակը նորմալ է. The feeling of fear is abnormal. Վախի զգացումը աննորմալ է. Գտնենք, խնդրեմ, երկրորդ տողեցենց. Watson states that a certain amount of anxiety or fear is normal. Այսինքն, Watson-ը պնդում էր, որ անհանգստության կամ վախի որոշակի քանակ նորմալ է. Այսինքն, ճիշտ պատասխանը C-ն է. A certain amount of fear is normal. Երկրորդ հարցը. Little children stay away from the edge of a cliff. Փոքր երեխաները հեռու են մնում ժայռի ծայրից. Consciously, գիտակցաբար. Instinctively, բնազդաբար. As they are aware of the danger, որովհետև նրանք տեղյակ են վտանգից. As they are taught to behave like that, որովհետև նրանց սովորեցրել են այդպես դրսևորել իրենց. Գտնենք այդ հատվածը. Տեքստում գրված էր. Խնդրեմ, չորրորդ տողեցենց. Little children know instinctively to stay away from the edge of a cliff. Այսինքն փոքր երեխաները բնազդաբար հեռու են մնում ժայռի ծայրից. Այլ կերպ ասած, ճիշտ պատասխանը B-ն է. Instinctively. According to the text, fear stops being normal when. Ըստ տեքստի, վախը դադարում է նորմալ լինելուց երբ. It makes coping difficult. Հաղթահարելը դժվար է դառնում. Someone interferes with your life. Ինչ-որ մեկը միջամտում է քո կյանքին. A person overcomes it. Մարդը հաղթահարում է դա. A person gets physically hurt. Մարդը ֆիզիկապես վնասված է դառնում. Գտնենք այդ հատվածը. Խնդրեմ 8-րդ տողից կարդանք. When does fear stop being normal and become abnormal? Simple. When it starts interfering with your everyday life or makes coping difficult. Այսինքն երբ այն միջամտում է քո ամենօրյա կյանքին և դարձնում է հաղթահարելը դժվար.
Այլ կերպ ասած, ճիշտ պատասխանը A-ն է. It makes coping difficult. The sentence they have a slight vague anxiety about everything means. Նախադասությունը նրանք ունեն աննշան, անորոշ վախ ամեն ինչից կամ անհանգստություն ամեն ինչից նշանակում է. They worry greatly about everything. Նրանք անհանգստանում են շատ ամեն ինչից. They don't worry about anything. Նրանք ոչինչից չեն անհանգստանում. They have an indistinct feeling of anxiety about everything. Նրանք ունեն անորոշ կամ ոչ պարզ անհանգստության զգացում ամեն ինչից. They feel strong anxiety about everything. Նրանք ուժեղ անհանգստություն են զգում ամեն ինչից. Իհարկե, նախադասություն գրված է slight vague anxiety, այսինքն անորոշ, աննշմար անհանգստություն, այլ կերպ ասած ճիշտ պատասխանը C-ն է դառնում. They have an indistinct feeling of anxiety about everything. Այսինքն նրանք ունեն ոչ պարզ կամ անորոշ անհանգստության զգացում ամեն ինչից. According to paragraph 3, lines from 18 to 23, claustrophobic people. Ըստ երրորդ պարագրաֆի 18-ից 23-րդ տողի claustrophobic մարդիկ are mainly children, գլխավորապես երեխաներ են, fear darkness, վախենում են մթությունից, are afraid of being inside an enclosed space, վախենում են լինել փակված տարածությունից, are afraid of open spaces, վախենում են բաց տարածությունից. Գտնենք այդ հատվածը. Խնդրեմ 20-րդ տողից. For example, a person who is afraid of closed rooms has claustrophobia. Այսինքն մարդն վախենում է փակված սենյակներից, փակված տարածքից, claustrophobia ունի. Այլ կերպ ասած ճիշտ պատասխանը կրկին C-ն է, are afraid of being inside an enclosed space. According to paragraph 4, lines from 24 to 29, microphobic people. Ըստ չորրորդ պարագրաֆի 24-ից 29-րդ տողի միկրոֆոբիկ մարդիկ refuse to wash their hands, հրաժարվում են իրենց ձեռքերը լվանալ, are not tidy and accurate, կոկիկ և ճշգրիտ չեն, dislike sick people, չեն սիրում հիվանդ մարդկանց, are afraid of germs, վախենում են մանրէներից. Գտնենք այդ հատվածը, խնդրեմ, 26-րդ տողից. The most common type is microphobia, fearing germs. Այսինքն ամենատարածված տեսակը միկրոֆոբիան է, մանրէներից վախենալը. Այլ կերպ ասած ճիշտ պատասխանը D-ն է, are afraid of germs. 7-րդ հարցը. The word germs in line 27 may not be replaced by. 27-րդ տողի germs բառը չի կարող փոխարինվել. Microorganisms, միկրոօրգանիզմներ, diseases, հիվանդություններ, bacterias, բակտերիաներ, microbes, միկրոբներ. Իհարկե, միկրոօրգանիզմները, բակտերիաները և միկրոբները մանրէների հոմանիշ են, հետևաբար B-ն է ճիշտ պատասխանը, միայն B-ն է, որ հոմանիշ չէ germs-ին, մանրէներին նշվածներից, այսինքն diseases պատասխանն ենք ընտրում B-ն. 8-րդ հարցը, the author thinks that the most common type of phobia is. Հեղինակը կարծում է, որ ամենատարածված ֆոբիայի տեսակը microphobia, միկրոֆոբիա, agoraphobia, zoophobia, claustrophobia. Գտնենք այդ հատվածը, չնայած հենց նոր կարդացինք, ինչև է. Խնդրեմ 26-րդ տողում. The most common type is microphobia, fearing germs. Ամենատարածված տեսակը միկրոֆոբիան է, մանրէներից վախը. Այլ կերպ ասած, ճիշտ պատասխանը A-ն է, microphobia. 9-րդ հարցը. Some types of phobias are enumerated in. Ֆոբիաների որոշակի տեսակներ թվարկված են. Paragraph 1, lines from 1 to 7, առաջին պարագրաֆում 1-ից 7-րդ տողերում, Paragraph 2, lines from 8 to 17, երկրորդ պարագրաֆում 8-ից 17-րդ տողերում, Paragraph 3, lines from 18 to 23, երրորդ պարագրաֆում 18-ից 23-րդ տողեր, Paragraph 4, lines from 24 to 29, չորրորդ պարագրաֆում 24-ից 29-րդ տողերում. Գտնենք այդ հատվածը.
Տեսեք, կարող եք սեղմել դադարի կոճակը և վերջին պարագրաֆը նորից կարդալ, սակայն ուզում եմ ասել, որ թվարկված է հենց 4-րդ պարագրաֆում 24-ից 29-րդ տողերում զոոֆոբիայի, արախնոֆոբիայի, ագորոֆոբիայի, մայկրոֆոբիայի, ակրոֆոբիայի և այլնի մասին։ Այսպիսով ճիշտ պատասխանը D-ն է paragraph 4 lines from 24 to 29։ Եվ վերջին հարցը The text is mainly about տեքստը գլխավորապես ինչի մասին է Incurable diseases, անբուժելի հիվանդությունների, personality types, անհատի տեսակների, American scientists, ամերիկյան գիտնականների, types of anxiety, անհանգստության տեսակների։ Դե իհարկե ճիշտ պատասխանը հենց D-ն է, types of anxiety, կարծում շատ հեշտ պրիմիտիվ հարցեր։ D-ն է ճիշտ պատասխանը, իսկ մենք ավարտում ենք այսպիսով եզրափակում ենք Շտեմարան 1-ի առաջին բաժինը և շուտով արդեն կանցնենք երկրորդ բաժնին։ Խնդրում եմ մեկնաբանություններում գրեք ձեր հարցերի մասին և մի մոռացեք ու բաժանորդագրվեք ալիքին։